Հազարավոր քաղաքացիներ հիմա սպասում են ձեր մասնագետի պատասխանին։ Եվ այս ցայնագրությունը այսօրվա եթերը գնալու է կենտրոնական բանկ եւ դատարան։ Բարելույս ձեզ, սերժ ժողովուրդ, այսօր նոյեմբերի 6-ն է եւ մեր մոտ հատուկ թողարկում եմ, որը վերաբերվում է բանկերին։ Մենք այսօր երեկոյան կունենանք նաև եթեր, բայց հիմա մենք ուղիղ եթերով կփորձենք ձեզ հետ կապնվել մի շարք բանկերի հետ։ Ուրեմն, ես ուսումնասիրելով Հայաստանի Հանրապետության ազգաբանակչության վիճակը և բանկերի վիճակը, այս հաղորդման վերջում ես գրել եմ նոր օրենսդրական, այսինքն նոր օրենք եմ մտցրել իմ նախընտրական ցուցակի մեջ, որի մասին ձեզ կլուսաբանեմ մեր հետագա հաղորդումների ժամանակ, թե հիմա, թե այսօր գիշեր, երեկոյան, մեր և ձեր հանդիպման ժամանակ և առհասարակ, ուրեմն ինչ է տեղի ունենում։ Ամբողջ խնդիրը կարնում է նրանում, որ Հայաստանի Հանրապետության բանկերը բնականաբար ցուցում են ստացել կենտրոնական բանկից, իսկ կենտրոնական բանկը հայաստանյան իշխանություններից, որ դոկ կուսակցությանը չտրամադրել հաշվի համար, որ բանկ գնում ենք դիմում ենք մեզ մերժում ենք, բացարձակապես, որ հաշվի համար չեն բացել, գնա, հաջողություն։ Ես ամբողջովին հասկանում եմ ինչնաս սրա պատճառը, կարանում է նրանում, որ երեք էր, եթե չեմ սխալվում, Գելապ կոչվող ընկերությունը կատարեց հերթական հայտարարությունը, որ եթե այս կիրակի տեղ ունենային ազգային ժողովի ընտրություններ, ապա պարլամենտ անցնում երեք կուսակցություն՝ ԿՊ, Հայաստան Դաշինք և ԴՕԿ կուսակցություն։ Եվ նշում է, որ ԴՕԿ կուսակցությունը և Հայաստան Դաշինքը գնում են միասին։ Իհարկե մենք սրա հետ բնավ համաձայն չենք, ոչ թե նրա համար, որ մենք տենց չենք ուզում, այլ համաձայն չենք նրա համար, որովհետև խափում են, խափում է, Գելապ ակնհայտ խափում է, և ես հասկանում եմ, որ Գելապը չէր կարող ասել, որ ԴՕԿ կուսակցությունը գնում է առաջին տեղով։ Ես մեծամիտ մարդ չեմ, բայց ծանոթ լինելով իրական հարցման թվերին, որը ես հրապարակել էի Գելապի հրապարակումից շուրջ 20-25 օր առաջ, Պարթան Ղուկասյանը կամ ԴՕԿ կուսակցությունը առաջատար է 36.6%։ Այդքան էին մեր թվերը իրականացրված հարցման հիման վրա, որը հենց պատվիրել էր Հայաստանի Հանրապետության իշխանությունները և էթիվը ստացել էին։ Բնականաբար Գելապը չէր կարող ասել, որ ԴՕԿ ուսակցությունը գնում է առաջի տեղով, ասեց երկրորդ տեղը Ռոբերտ Քոչյանի հավասար գնում է։ Լավ, տենց ասեցը, բայց մենք հասկանում ենք, որ դա արդեն բավականին լուրջ պանիկա է առաջացել այս իշխանությունների մոտ, և հիմա իշացրել են ցուցում, որ ԴՕԿ կուսակցության համար հաշվի համար չբացել։ Հիմա ձեր հետ միասին եկեք մենք զանգենք, ես հիմա կզանգարեմ մի շակ բանկերով, որտեղ որ մենք արդեն դիմել ենք, այս ամբեր մնացած 60-ը սրանով է զանգվում, սրանով չի զանգվում, և ուղիղ եթերով լսենք, որից հետո ես կանեմ շատ կարևոր հայտարարություն մեր Հայաստանի ազգաբնակչության գրեթե 90%-ի համար, եթե ոչ ավելի։ Զվանոք դրուբում։ Սպասենք մասնագետի պատասխանին։ Հարգելի աջախորդ, սպասարկման որակի բարելավման նպատակով ձեր ցանկը ձայնագրվում է։
Եվ ես այս սրանց մոտեցումից հասկացա, որ ժամանակն է եկել այն օրենքը, որը որ ես մտցրել եմ իմ նախընտրական ծրագրի մեջ, դա պետք է անպայման իրականացվի։ Մենք դրա մասին խոսենք մի փոքր ավելի ուշ, 20 րոպե երևի։ Սերկման որակի բարելավման նպատակով ձեր հետ ցույց տալու։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Ներեցեք, ես ում հետ եմ խոսում։ Միլենա, ես կցականայի զրուցել ձեր իրավաբանական բաժնի պետի հետ կամ համապատասխան կոմպիտենտ ազնվորության հետ կապված հաշվի համարի բացման մերժման հարցով։ Հաճույքով, Վարդան Ղուկասյան։ Բարի։ Ես կուլտուրական մարդ եմ։ Ես ներկայացնեմ, մենք դիմել ենք ձեր բանկ, որպես իրավաբանական անձ, հաշվի համար բացելու միջորդուց խնդրանքով, սակայն ձեր բանկը մեզ մերժել է, հիմա ես ուզում եմ հասկանամ ինչու։ Մերժվել է։ Այո։ Դոկ կուսակցություն։ Դոկ, դեմոկրատիա, օրենք և կարգապահություն։ Դոկ կուսակցություն։ Շատ լավ, փոխանցեմ ձեզ հետ կապ հաստատել, լավ։ Ես խնդրում եմ ձեզ, մի րոպե, ես խնդրում եմ ձեզ մեզ միացրեք, պեչի, որ ինձ զանգեն, ինչ են կարող զանգել, ես մորացած ձեզ ասեմ, որ մենք ձեզ հետ միասին ուղիղ եթերում ենք, միացրեք բանկի մասնագետին, ես ուզում եմ հարցը տալ ուղիղ եթերում։ Արաբնի են գրում, ասում են, եկեք Դուբայում հաշվի համար բացեք, մենք պատրաստ ենք։ Բայց Հայաստանի օրենքն ասում է հաշվի համարը պետք է բացվի Հայաստանում և դա պարտադիր է կուսակցությունների համար, բայց չեն բացում, ասում են, բարձր ռիսկային գոտի։ Հաշվի համարը բացելու բարձր ռիսկային գոտին ո՞ն է, մենք խոր վարկ չենք ուզում, որ բարձր ռիսկային գոտի, մենք ընդհակառակը հաշվի համար ենք բացում, որ գումար դնենք գտնել։ Մերջ իրավաբանական բաժնի մասնակից այլևս գոյություն չունի։ Ես ասեմ, որ այս տեսածայնագրությունը մենք մտնելու ենք դատարան, հետև մեզ չեն էլ թուղ տալի, թե ինչ են մերժում։ Ալո, շնորհակալ եմ շատ համար։ Տեսեք, այն մասնագետին, որ ես պետք է փոխանցեմ, որ դուք խոսեք, այս պահին քնի հարցման եմ և չեմ կարող միասնել, կամ պետք է մեզ մի փոքր ավելի ուշ զանգահարեք, կամ կոնտակտային տվյալ թողնեք, որպեսզի ես փոխանցեմ ձեզ հետ զանգահարեմ։ Շատ ներողություն, իսկ բացի այդ մասնագետից ուրիշ իրավաբանական բաժնի աշխատակից դուք չունեք, կամ մասնաճյուղի տեղակալա, տնօրենա և այլը, որովհետև մենք գեթերի մեջ ենք, ես այսինքն հազարավոր քաղաքացիներ հիմա սպասում են ձեր մասնագետի պատասխանին։ Եվ այս ձայնագրությունը այսօրվա եթերը գնալու է կենտրոնական բանկ և դատարան։ Դուստի ես խնդրած կլինեմ ձեզ ևս մեկ անգամ, որ դուք որևիցե մեկին մոտեցնեք հեռախոս, պատասխանը պետք է հնչի եթերով, դուք մեզ գրավոր պատասխանել չեք տալի, մենք գրավոր պահանջել ենք, որ գրավոր տվեք մերժումը, որ դուք մերժում եք, ուղղակի գրավոր, մերժում եք ևեր, դուք դա էլ չեք տալի, գրավոր չեք տալի, բանավոր չեք տալի, եթերով չեք տալի, դա մեր խնդրում եմ ձեզ, նորից կապնվեք, այսինքն կամ ձեր ղեկավարի հետ, դու ղեկավարը պատասխանի, ղեկավարի տեղակալը, տեղ բազմաթիվ աշխատակիցներ կան կոմպիտենտ։ Ահա։ Ես մեկ անգամ եւս կճանաչեմ։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալ եմ։
Ին մեկվար Սաղուկասյանը իշքան կուլտուրական մարդ է։ Այս շատերն ասում են հայոյում է, խո մենակ հայոյանքով չի։ Մենակ հայոյանքով լներ, մեզ ոչ ժողովուրդը կսիրեր, ոչ կվստահեր, ոչ վարկանիշ կունենանք եւ այլն, միայն հայոյանքով չի։ Հայոյանքը դա հայոց լեզվի անբաժան մասն է։ Ցանկացած լեզու չի կարող գոյություն ունենալ առանց հայոյանքի, առանց ֆոլկլոր, հա, դրան դենց են ասում։ Եվ որքան հարուստ է լեզուն, այնքան հարուստ է հայոյանքը։ Աղքատ լեզուն ունենում է աղքատ հայոյանք։ Իսկ Վարդան Ղուկասյանի դեպքում միայն հայոյանքով չի։ Մենք բացի հայոյանքից, այսինքն հայոյանքը մեր մոտ երկրորդական է։ Ահա։ Մենք անգամ եւս ճշտեցի, ամեն դեպքում մթացական դեպիսին է, որ պետք է կոնտակտային տվյալ թողնեք, որպեսզի ձեզ հետ զանգան։ Ես հասկանում եմ, որ հիմա ուղիղ եթեր է, ինչ որ դուք նշում եք, ուղղակի ներքին մթացակարգի ըստ, պետք է տվյալը թողնեք, փոխանցեմ ձեզ հետ։ Դուք մեր կոնտակտը ունեք։ Ձեր իրավաբանական բաժնի պետը մեր կոնտակտը ունի, թղթի վրա գրած է հեռախոսի համար։ Իսկ ով է ձեր բանկի նախագահը։ Գևորգ Մաչանյան։ Գևորգ Մաչանյան։ Լավ, եղավ, շնորհակալություն։ Այո։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Սամիկ, չպատասխանելը ևս պատասխան է։ Գևորգ Մաչանյան։ Ահա։